Ես Minecraft-ն եմ, դու գտնում եք Terx-ը YouTube-յանալիքում, ձեր հետ է Terx-ը կապերն ուժողությունս մենք այսօր։ Շարունակում ենք մեր արկածները Minecraft-ում ամենավերջին գազան վերսիայում, այո, ուժողությունս այսօր մեզ սպասում է Basecamp հրաշ գազան պրիվատիկի վիդեոսիկ ժողովուրդս, այո, տեսեք ես իմ սունդուկները դզպչել եմ ու ժողովուրդը ստրիմի ժամանակ ով կար ստրիմին պրիվատիկի, իսկ ով չկար, անպայման լայքեր դրեք, բաժանորդագրվեք, զանգակը սխմեք, որ բաժ թողեք ստրիմչիկները, որովհետև իրանք շատ բոմբաստիկ են։ Կարոչ ժողովուրդ, այսինքն սկալադը մեր մոտ դարձավ, հա, սիրուն սենց սարկվավ ու ստեղ լիքը վեշեր կան, ժողովուրդս այո, ալմայզիկի տուդիսյուդի, ոնց որ ասում, լիքը ալմասներ էլ ունենք ժողովուրդս, որը կանյաշնը հետո կոգտագործենք մենք, ու ժողովուրդս այսօր բան ենք անելու, հավես վիդոսիկը ստացվելու, որում առաջինը մի հատ հիմային վինտարես կդասավորում ժողովուրդս, ու միանգամից պալկեք կվեկալենք, կետանք լուչնիկի մոտ լեկերը չմորանակ, գնացինք։ Ես ժողովուրդս վերցրեցինք մեր պետքական վեշերը ու նաև ունենք ձու, այո, նեգր հավի ձու ժողովուրդս, որը ոչ մի բան չտվեց։ Ու հիմա կասեք, որ ի՞նչ սիրուն է, ու ժողովուրդս ես կասեմ, որ էսի գազան շեյդերն է, որի լինքը իհարկե գտնվում է նկարագրությունների բաժնում, կարող եք մտնել քաշեք ու անպայման լայքը կդնեք, նոր քաշեք։ Ու ինքը Զաչարինն է ժողովուրդս, մեր մոտ սիլա երկու լուկ էլ ունենք, вообще մաշնիշ էլ ջոգիր, այո, այո։ Всё, նայ ժողովուրդս, այսօր դուզի հետաքրքիր վիդեոսիկ կսպասում, որտեղ այսօր վերջապես պետք է որ ադելեթանք, կանյաշնի իհարկե լուչնիկին գտնելուց հետո, իսկ լուչնիկը մեր մոտ պրիվետ բրտանչիք որ դեյա թապարում, ո, ժիլեզա ունենք, տանկես դիազին, չէ, ո, հեսա, լուչնիկին գտնանք ժողովուրդս, այ, իմա կվի կալենք իր, ա, պագաց, որոստերմից հետո եկա արելենք ժողովուրդս, պարզվես տես պագաց է մնացել է, սյո, լավ, դե ուրեմն կելեք հակարակ ուրիշ բան անենք մի քիչ, այթանք իշկան իզում ռուդ ունենք վերցնենք ու բերենք տանք ժողովուրդս ինստրումենտալ շիկին, այո, այո, որովհետև հաջորդ վիդեոյում մեր մոտ մասշտաբային շախտա գնելու օրը, ես տենց եմ ուզում, որը լինի, իսկ դրա համար մեզ պետք է այզումրուդներ մեր մոտ տենքումնա, եթե մենք հիմա ժողովուրդս այզումրուդիկները վեկալենք, այո, ու բերենք տանք այս դիազի պեցիային, տաքս է, դրա համար գալցենք ստեղ աղբեր ջան, վերցնենք այզումրուդները, այո, այո, ու գնում ենք աղբեր ջան, տաքս, այո, այսօր էլ Basecamp հավես վիդեոսիկ, տաքս, դու եթե ասենք հավես, հավայն նստացեք, ասենք չայ մայ, այո, ուտում է բարի խոժակ ժողովուրդս, ու սյո, 20-ատով գնում ենք հիմա ինստրումենտալ շիկի մոտ, ինքը կուզնեցում է, չէ, նու լոգիչն ու բավոր դեպը տելնի, պրոստա արդյոք ընդեղ հատը չէ, հետի չէ գիտեմ, տաքս, եվ ինչ իթյում, որ ինքը ստեղ էլնի, նետ, ինքը ստեղ չէ, բայց ասի իրա կամիննի այդ բաննա, տաչի լանա կարոչի գավարյա, դա, տաքս, մնում աս, դզեցախ գործ ես պտի թողեմ համի, ինգնեմ ստեղ բան մանգամ, այդ, կավայն ենի աչենի ֆերմերա ժողովուրդս, ո, սունդուկ, օրա, սունդուկ եմ տենում, ուստը մեջը, լավ է բաներ կան, տակ, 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 հելուկեցանք վեկալնք, ես ես լավ բանը, հո, կեզի մեկա պեջի ձյաց, ճիշտ չեմ, ճիշտ եմ, 100%, նե, ժողովուրդս, տակս, ուրեմ, ստե կովեր մովերն էին, ստե գերան գոյություն չունի, դզեց, այո, մեր գյուղում դաժը կովեր է տոն ունեն, նայց, վսյո, լավ, դե ուրեմն, հիմա կցվում ենք ժողովուրդս, եթանք կնենք, հետո նոր գտնենք ինստրումենտալ շիկին, նու տիպը տենց ինչ-որ գժուկ վիճակ։ Չենք ժմորանում ժողովուրդս իշնել այսօրվա վիդեոյի կոմենտներ ու կոմենտներում գրել, արդյոք ձեզ դուր եկավ այսօրվա վիդեոն ու ինչ արժի անել հաջորդ վիդեոյում, այո, որովհետև տենց հավես կոմենտներով մենք նախ գտնում ենք մեզ պետքական ժիծելին, երկրորդ վիդեոները ավելի շուտ շտատուս գալու, ավելի հավես գժուկ, կարոչ գժուկություն, նայս, ուրեմն մեզ պետք է ժելեզնի տապոր, մաքսիմում առնում ենք, որ ինքը կաչած լինի ու մեզի լիքը բաներ բերի, բրատ, բայց չեմ հասկանում, դու խես ասա, եթե պետք է ինդերնեիր, կարոչ չտի կրակադիլ, տաքս, պարզա սախ, տակ, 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 օքեյ, ուրեմն տապորիկը ունենք ժողովուրդս, նո ժելեզնի տապորը դի վատ բան չի, տաքս դու մեզի հաստատ պետք կգա, տաքս, սի մեր մոտ լուչնիկն է, էսի մեր մոտ կամինշիկ, օ, կամինշիկի գոյություն ունի, հա, խառն եմ էլի կոնկրետնի, տաքս, հիմա մնում է ժողովուրդս են լուչնիկին սպասենք, որ իր մոտ այդ իր գժանոց վիճակները կպրծանի, որ կարանանք գոնե, ոնց որ ասում է, նորմալ, ոնց որ տարգոված անենք։ Վերջորդս էլի կարում ենք տարգոված անենք, տակ մաքսիմում հիմա առնում ենք իզումրուտներ, համ ինքը էքսպերտա մաստեր ենք իրան սարքում, համ էլ ոպշում կարանք էթանք ու ունդեղ տարգոված անենք, այո, դիակս, նու կանյաշնը ժողովորդս, եթե դուք խաղում եք Minecraft, ահոմ պայման այսենց հավես գոյատևումներ արեք, նու լուչնիկներով, ընդե ժիտելներով, գյուղ բան, կարջ գժուկություն, նայս, ու հեսա ժողովորդս, հենց գդեկտեմբերի ամիսը, ով ասիրում ձմեր լայքի, ես գժվում եմ պրոստ, իմա
ամենասիրած եղանակը ձեր մերնացիրը որնա գրեք կոմենտներում։ Այո, ու ոբշմ ժողովուրդս կտեղափոխվենք ու մի հատ այն դեղերանք, այո, այն կոմերը կա ձմռային բիոմ։ Ու կեթանք ժողովուրդս անդետում կսարքենք էդի դեկտեմբերին։ Ու ես դմա հավես կստացվի ոչի բոմբաստիչեսկի ու բեսամ շատ ժողովուրդս ես կուզեմ, որ դիմավորենք նոր տարին 30,000 բաժանորդով, 20,000-ին մնացել է այսքան իսկականից, իսկ 30-ին մի քիչ շատ, так что անպայման բաժանորդագրվեք, լեք դրեք, որ նոր տարին դիմավորենք 30,000-ով, էդի ոչի բոմբ կլինի ժողովուրդը, սյո, դե լավ ոչում, գնացինք, հիմա գտնենք ու էլի արդենք ժիլես նետապորիք։ Վերջորդս մաքսիմում առանք ու ինքը դարավ պադմայստեր, ենչ, պադմայստեր, կարոչը գժանոց այնք դար է ու հիմա ժողովուրդը սիստումը այս սրանցով արժի արնել, որովհետև նու ինչի թվում, որ արժի մի անգամից կոլոկը լարնել, որովհետև ինք շատ թանգա իրոքից բանեմ ասում, դիակշտով սյո տանունք ժողովուրդը սես մեր վեշերը կցենք ընդեղ ու բանանենք ժիլեզը հավակենք, եթե չունենք կեթանք շախտա փորելու ժիլեզը չկա, ոբշեմ հավես բանը մեր մոտ ստացվում, ինձ թվում է ոբշե գժուկություն է, իշկը տապոր ունեմ, պրոստը գժանոց տապոր, տապորների հավաքած ու սենց ասեմ, նույս, սյո, այ հիմա գնացինք ժողովուրդս ու ժիլեզը ներքևից վեկալենք, դրամար կալիս ենք այստեղ, իշնում ենք մեր գազան սկլադը ու միտք էլ ունեմ վապշը շախտայի համար մի հատը սիրում տեղ սարքեմ, գրեք կոմենտներում արդյոք արժի տենց բանանել, թե չէ, եկս հիշացնեմ, ես բոլոր կոմենտները կարդում եմ, так что անպայման կոմենտիկները ձեր սպասում եմ, так, ժիլեզը ժողովուրդս խնդալու չի, բայց ես ունեմ շատ քիչ, կոնկրետնի դեմ, так что կցում ենք ժողովուրդս դե թո ըլնի, так, ես ժիլեզը կցեցինք ու ոնց հասկացա ես չունեմ ժողովուրդս ու գլ նայս վսյո բրատանչիկ ես եկա քոմոտ ու դովոյ 1 2 3 4 5 ուաո ու 6 վսյո ժողովուրդս շատ չծախսենք նենց ահավոր, բայց վսյո ինք ապգրեյդ եղավ ու հիմա էրի մեզ լինիկա ու հիմա ու գլներով ուժը սկսում ծախել, ծնավ քիչ հալնելու շատ, բայց դե ու գլով ավելի շատ ժողովուրդս լագիչն դա, տենք տենք տենք, նու հետաքրքիրը հետաքրքիրը, օքե լավ, հիմա գրեք մի հատ էլ գնանք այս լուշնիկի մոտ, կոնկրետնես բիզնես ենք անում, ճոճա, ահա պիճո, պիճո մոլոդես, դավայ էքսպերտից մաստեր ենք դարձնում, ուսամ կլնես և վաո, վսյո, համել էժանացավ ժողովուրդս ռեյդ մեյդերին, ոպշը ջոգում ենք ինչ գժանցալնելու, վսյո, ում ինքը մեզ ծախմա արբալետ պրանզայուշի ստրիլա էրկո, այսքան մի քանի հոգու կարանք մի անգամից դխկսնենք, եթե будет приятный, это приятная ваша пушка. Всё, а има максимум ժողովուրդս կարանք մենք առնենք ինչքան ուժ ունենք եւ всё, փագեց ուժը 23 հատիկ իզումրուդով է մնացինք. Նու ոդ չի, ուժը իզումրուդները կփահենք ժողովուրդս, որ բանանենք, так. Սենց չունեմ, նույնիսկ շատ քիչ ավելացնում, так что այնոր nice, всё, а има գնում ենք ժողովուրդս վեշերը վեկալենք ու կսվենք շախտա։ Всё ժողովուրդս փակում ենք մեր սկլադի դռները ու գնում ենք դեպի շախտա։ Այո, դուք եք չեք մոռանում ոնպայման լայքերը դնեք, բաժանորդագրվեք ալիքին, որտեղ ինչքան շատ եք բաժանորդագրում լայքոցիկներ դնում, այդքան ավելի ակտիվ են վիդեոները դուրս գալիս, դա դուք հիշում եք եւ գիտեք։ Так, իհարկե մենք էսի կգցենք մեր ձեռը ու չեմ հիշում, ես այդտեղ вообще եղել եմ էտի 100%, բայց արդյոք ստեյձես, օ, ժիլեզոներ կան, էտի շատ լավ ժողովուրդս, մեզ լիքը ժիլեզայա պետք ու այնպես ոչինչ ուղալյոք էլ, այո, տենց մոտավոր միստակի կարգի երևի կհավաքենք, որ նորմալ զաչառենք ժողովուրդս, որ հեսա եթում ենք ad, նու հուսով եմ այսօր սերիան կետանք, որտեվ էսի մեր մոտ երևի 10-րդ սերիան նա ուժի, եթե չեմ սխալվում, կոմենտներում գրեք, դե, նո, իհարկե անոնի տակը գրածա, բայց դե, հա, բայց մենք հլը ad չեն գնացել, բայց սենց դանդաղ հավեսով գրատեում ինձ մոտ ձեր դուրը գալիս է, այո, այո, ու մոնաբանդամն է, վերջին գազան վերսիան, սյո, լավ, պրծավ ստեյին, վեշերը կցվանք ժողովուրդս, ուրիշ շախտա, մեկ էլ տեսար, ալմազ գտանք, ո ժողովուրդս, նայեք, էսի մեջ գյուղի լյուքս համարն է, կոնկրետնիզ լնեք, երկու հատ կռավատ, բան, դուզեց, այս տունը ոբշե չէ եղե պարզվեց, պրիատնա, պրիատնա, տակ, ստե կաո շախտալնի, չէ, գեժուկություն, լավ, ոբշում եվի անցնենք ենքոմ ժողովուրդս, ոնց է լնի, ընտեղ հաստատ շախտա կլնի, ժողովուրդս, եկա հասաստեղ ու գիտեք ինչ որոշեցի, որոշեցի, որ ոչ թե ժիլեզի հետևից գետան, կալ ավելավա են 24 հատով բան կար, չէ, այդ, նու, տիպ ուգլ, դա, այդ ուգլի ժողովուրդս կտանք ու համ ավելի շատ
կբարձնա մեր level-ը համել, նուգլի շատ է տուպը դրա համար, որովհետև Izumrud կոնկրետնի էսում, Izumrud-ը ջիլեսը կոնկրետնի լավ չեմ տեսել, բայց Google մի հանքի տեննում եմ։ Նույնիսկ թոմա Google-ը ավելի հետաքրքիր կլինի, որովհետև սախստե Google-ը, նայեք, դե պրոստը ասած Google-ների կոնկրետնի սար ոնց որ լինի, ու տենանք լավ, հեսա հավաքեմ ժողովրդս լիք Google-ներ, հետո տենանք ինչ է ստացվում։ Էսա ժողովրդս այդ բանը զիմնի բիոմը, որը շուտով մենք կգանք այո, մոտավոր մի ամսից, ով է ուրախ, որ գալու է ձմեռը, անպայման գրեք կոմենտներում, լայկոսիկներին շարեք, սյո, ես այս վիդյոյի տակ անպայման լայք եմ դնելու, ձեզ էլ եմ խորհրդալի, նայս, օրեսիս մեծ փոս եմ տենում, ուհուհուի լուրջ ես խոսում ձյաց, աշկիս հաջորդ սերիայի շախտան է գտանք ժողովուրդ, պրիվետ նեգրիկ, տակ, ընդեղ է փոսկա, ստեղ է փոսկա, վաշե բոմբաստիչսկի, նայս, օ մայ գադ, դուսից, օրը պես ամ բոմբաստիչսկի, կանյոնչիկա, դա, ժողովուրդս, այո, բոմբաստիչսս մեծ ահավոր ձևի, ստե չեմ եղե, տակ շտոյն ստումաս օրիշիշ մեծա, Օրեսինչ մեծ է, լեն դե շառնակվում է, բան։ Ոչը ճիշտ է, ինքը շատ բարձր չի, մոտավոր հա, չէ, սլը կապ հորելու տեղ, բայց ինչ խոսք, շատ սիրուն շախտ է ինձ թվում է, ոբշե մեր որ գժուկություն։ Всё, օքե, լեքստեի Google-ն եկանք, որ համարյա 2 տակ ուժ ունեմ, նույնիսկ թվա որ այսքանը հերիքա, всё։ Այս նրանքի հավաքում ենք, այթանք ոնց որ վերցնենք մեր առուժեն։ Վերջուրցս հասանք ու դավայ բրատանչիկ մոյ, դե չո, չի ջոգի։ What? Ես չի աշխատում? Հատու աննորմալ չես ձյաց։ What? Ախ կրիմի նյարա ես ուգլ եմ գծի։ Ույ կրակադիլ, ույ։ Նայս, եսը գիտեմ ժողովուրդը ստեղ բանը ուգլը, չիշտա մի կիշտ զարմացա, բայց արա պարզվես կրեմինյա, դու իրար շատ նման են, նայս, նույնիս չիտվում ժողովուրդը սես կանով, եվի մակսիմում ես կան կարանա մեզ էի մեր կուստակից, չէ, մոտավորապես, նու Դա, այդքան է լավ չստացվեց, լավ, ոբշեմ, այդանք հեսա ջոգենք ինչ ենք անում։ Եկ ժողորդը սյո եկա պիեջկա 28 հատիկ է ժիլեզա ունենք, են 9 հատը դրեցի իլի, հիմա կտանենք, եթե չկարան ամ փոխեմ, եվի լապատկեք կսարկենք մի քանյատ ու կետրանք կրեմին մանգալու։ Դա օրոբը շատ խնդալու է խավ է ու գլը մի ժամ հավակում եվի դուք է կոմենտներմ ու ժարա ինչ ես անում ընդե կրեմինյավը։ Կերժանոս, դա, ստոպ, պետյակ տգ գնացել ես, արա ուր կորավարը հասիվ էի գտի դրան, այս ալավ, ոկեի, ոկեի, արստե պետյակ, տաք միրը պեսի իմը չի, այսի է իմը, վսյո, տեյակ տեյակ, արդ դզեց ես էլ էտի չի, որս իչ խարնեք, արա դուք իչքա շատ եք ընգեր, կոնքրետնի շատ շատ եք, ձեզի կիչանալա պետք տղավարի, ո, ես ամեր պիրատը, տեյակ սպրատանչիկ, ուրեմն, ես էրանցից կեզ, ուրեմն 1, 2, 3, 4, 5, 6, 7, վաո, Всё, յոթա ջիլեզա մնաջողուրդս ու ինքը դեռ ավելի մեծ լինի քիչ դավայ եւ էքսպերտ ուֆ ու ժծախումը ու դա չամեք պրոչնես երկու այսինքն գժուկ բան ժողովուրդս այո նույն իհարկե էսի մաքսիմում աննորմալ պատի լինեմ ես որ անեմ բայց ինչ խոսք մի հատիկ ինձ թվում է ալմազնի տապոր կվեկալենք մենք հիմա մեզի այո ու դա չամեքով վոբշե սուպերսկիա всё Նայս ամինքը կաչաց եղավ, ամեն մենք ոնց որ վեկալեցինք ու հլվոր եկա առաջ հայթում է սրանը, որը զարմանալի է, վսյո, մաքսիմում մեր կատիկ է սրանց առնում ենք ժողորդս, վսյո, իսկ հիմա ախպերջան, գիտեք ինչ ենք ուզում անենք, տապորը վեկալնենք մեզի կերկայլա ժողորդս պետք ու հիմա մի ձև պտի մի հատը կաչաց անենք իրան, կարոչը, գժուկություն, նիս թվում է դուք արժի դնեք լայքերը, բաժը նորդագրվեք ալիքին, դե մենք է գնացինք ժողովուրդը շախ տատուդի սյուդի, ու հլնույք տապորնից սիրուն ասեց կայցերը բաներելում, հիշասնեմ, որ ռեսուրս պակի լինքը նկագրությունների բաժնում է, սյո, գնմենք կնենք ժողովուրդս, մի քիչ էլ բանանենք, որ լավ վեշեր ստանանք ու վերջապես հետանք ադ, ես դարձակապերն եմ, դուք իմ գազան բաժանորդներ, թե առաջի անգամ եք ալիքում բաժանորդագրվեք, սյո, վերջ, այսքան գժուկ վիճակներ քնեցինք ու հուսանք, որ կկարանանք եթանք գտնելու կրեմին։ Սյո ժողովուրդս վերջապես 42 հատ բանեց կրեմին, արա չեք պատկեցնեցի, երկրորդ լապատկեն եմ ժիլեզնի, ես ջարդում, կարոչ շատ դժվար ժողովուրդս եսի անելը, յուկի դուք չեք պատկեցնի, բայց եմ որ չգիտեմ, ժանոցա կանքրետնի, տակ, մնաց մեզի ժողովուրդս 4 հատիկ էլ ընդամիքնը, վսյո, ու կետանք, ու արդեն, ինստում այ
ուժը կեր կամ ոնց որ կլինի ու կերկով ժողովրդս մի բան գժուկ ավարի կանենք, սյո, ես մի քանի հատ նվեկալ եմ ու գնացինք ժողովրդս անելու, դուք է չմոռանաք դնել լայկոսիկները ու բաժանորդագրվել ալիքին, որա պիրա տարիս տե պիրատիկ, պիրատիշ է, սյո ժողովուրդս վերջ, սխո մայկատից ու վերի վերի գժանոց, տակորը մի քիչ մնացնու, ինչպես միշտ կրիս վիճակները, հա, ես ամեն ինչի մոտ, տակ, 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 օքեյ, օքեյ, վերջ, այո, մայստեր, ժողովուրդս, վերջապես մենք կարացանք դարձնենք մայստեր ու ասա որ կերկայա, արեսի առուժենիքն է, արեսի ինստրումենտալ շիկը չի, լավ ոչինչ, գժանոց, գժանոց, գժուկ վիճակներ, նայս պրոստը վերի կայֆոտ գժանոց, լավ, օքեյ, կվեկալ ենք ժողովրդս ալմազնի մեր թուրը, իսկականից, այո, ու սրա վրա կդնենք աստրատա 4, հիմա կասեք, արայ դրի որ դուց ես ճարելու, կասեմ ժողովուրդս, գալու ենք այս ծյոծյայի մոտ կոնկրետնի, բրատանչիկ ինչ ասիր, էսի, ուրեմն մեր մոտ մի հատիկ գիրքը, 35 հատիկ էլ, բան, իզումրու ժողովուրդս, այո, հավես է, ինչ խոսք, հավես է, դա, սյոմ, տակ շտո ժողովուրդս ինչ կայլ է անել, հիմա կայլ է եվի պորտալը սարքել, հա, հետո էլ ոնց որ բան անենք, ինձ թվում է, հաջորդ սերյաներում է անպայման ինստրումենտալ շիկ սարքենք, նու մի քիչ խառնել էի կոնկրետնի, հա, բայց դա թեմա չի, ժողովուրդս օքեյ է, չմտածեք, սա չորտկի է, մեկա մեզի տապորու թուրել է, էլի պետք, բայց դե ինչ խոսք երկան ավելի հավես կլիներ, ասենք ալմազնի գազան փորող, բայց դե օքեյ, վսյո, դե ոնց որ ժողովուրդս լայք է դնուք, բաժանորդագրվում է գնացի սարքելու պարտալը, Всё ժուրցս, պորտալը սարքացը հաշվում է 1, 2, 3 լայքերն ու բաժանորդագրությունները չեք մոռանում, բում, վերջ ժուրցս, բացվավ մեր պորտալը ու վերջ, ես առաջի անգամ մեր ես գոյատևման ժամանակ մենք էթում ենք ա ժուրցս, ուսամ լավայի մեջ մի անգամ չենք ծելը պորտալնի, ո Ու, դուզուցնյակ, դուզուցնյակ, տակ մի հատ ընգամի ժողովուրդս կորդինատիկները մեր սեյվենք անում նավսիաշկա, դա, վավ, Really շատ սիրուն է, շատ սիրուն տեղ ենք, հայա ծիպը ընգի, նու ծիպը, ծիպը հավես է ժողովուրդս, ինչ խոսք, կարելի է մատ ուսում նասիր էլ մաներից, հա, տենալ ինչ էրկ աստեղ հավես, նու ինձ թոմա լիկը հավես բաներ պտել ինչ ժողովուրդս, սյո, եկշտո, կելեք իշենք ստեղից, խոպա, են տակ ստերան, կուրեմն սենց վառը բաները, ու մի ձևի լուսավորա չէ, ադը դե առել, չգինա, մեզ ռեսուրս պակից հատ է չէ, բայց դե ծնդեցի բանա իշնում, տակ ես խոզը վապշե պրոբլեմ չի, բրատան չգտի է, որ ես չի մերնում, չոգ իր երը խապում խապում չի մերնում, կորի լը, կորի գնալ լը, կորի ստուցը լը, դավայ պախի, կրակածել դի գենը, Давай. Ահա, նայս։ Սյո, ունկել կխապումա գիտի բան աստե։ Սյո, հաջորդ սերիան պիգլինների հեջորդ գիտեք չկան ոսկի ունեմ, պրոստ եվ մի 300 ոսկի ունեմ ես կանքրտնի, որտև պեսամ շատ եմ գտել ոսկին ու պտի որ շատ շատ էլ ինսկականից, նու տիպո գժուկություն, այո, պեսամ բոմբաստիկա, սյո, ժորդս դեմ ենք հասանք ադ, բայց մեզ իրոքից կոնը մի քիչ լավ վեշերա պետք, թե կուզ նագրուկին կտակ, շտո հաջորդ սերիայում ժողովուրդս լավ կզբաղվենք էտ ամեն ինչով, որ մետո կնք ադ ու ուստել լիքը կայվոտ աչիվքե կանենք ընդե, բաստյոն, տուդիս,